Ողջույն բոլորին, այս տեսանյութում տեսնենք, թե ով է գալու ձեր կյանք, ինչպիսին է նա լինելու, ինչպիսին է նա լինելու, ինչ է ունենալու, ինչ բնավորության գծեր, նաև հարուստ է լինելու, թե ոչ, այդ ամենը այստեղ կա։ Կարող եք պահել երկու տարբերակներից որևէ մեկը կամ ուղղակի լսել, թե ով է գալու ձեր կյանք։ Եթե ինչ-որ մեկը արդեն եկել է, կարող եք համեմատել, տեսնել արդյոք այդ նույն անձնավորությունն է, թե ոչ, ընդունեք ձեր կյանք, թե ոչ։ Մինչև պահեք, ես խառնեմ, վաղուց չեմ արել այս քարտերը։ Ահա, հուսով եմ պահեցիք, մենք գնայինք առաջին տարբերակը։ Տեսնենք ով է գալու առաջին տարբերակի կյանք։ Դե արդեն մոտավորապես ընկավ։ Մեկ ունենալու է մեծ մեքենա։ Ուղղակի արդեն կարծես թե սիրտը կոտրված է լինելու, հնարավոր է նաև այստեղ մի քանի անձնավորություն այդ չի բացառվում, հնարավոր է նաև այս ամբողջը վերաբերվում է մեկ հոգուն։ Ընդհանրապես մենք մեկի մասին ենք նայում, որ այդ ամեն ինչը իր մեջ է։ Հնարավոր է նաև ուսանող է, գիտեք, կարող է ուսանող է, իրավաբանություն է սովորում կամ ոչ վայնի գծով է սովորում, կամ օրինակ ոստիկանական ակադեմիայում է սովորում։ Առաջինը, այստեղ բավականին շատ է սիրում սովորել եւ հենց կարող է, եթե դուք եք իրավաբան եւ կարող եք այդտեղ նաեւ հանդիպել կամ այդպիսի անձնավորություն է գալիս կամ իրար հետ սովորում եք եւ հավանել է ձեզ։ Այդպես, ուրեմն այստեղ ուղղակի սիրտը կոտրված է, այդպես է ինքը գալիս, ձեր կյանք, ուշադիր եղեք, որտեղ սիրտը կոտրվածի դեպքում արդեն ոնց որ դիմացինին դե նոր սերը այդքան էլ դե ոնց որ ասում են տեղ չունի դեռ իր կյանքում, դեռ տառապում է մյուսի համար։ Այստեղ ամեն դեպս կոտրված սիրտ է։ Դե եթե շատ արագ սկսեք, արագ դուք ինքներդ սիրահարվեք եւ այլն, հետո կարող եք հիասթափել, դե համար միշտ տապեք։ Մեքենա ունի, նաեւ մեծ մեքենա է եւ էքստրավենտ է ինքը։ Դե կարող է ձեզ ուղղակի փակի տակ պահել, սիրել, հա, այդպես եթե դուք սիրում եք, որ առանձին եք լինում, դուք ձեր կյանքը, հա, այդպես ազատ եք, կարծես թե, հա, այս մարդը ավելի շատ կարող է բռնանալ ձեզ։ Կարող է չնայած այստեղ նաև ինքը, հա, ինքը ավելի շատ այդպես շփվում է մարդկանց հետ, ընկերների հետ, բայց կարող է ձեզ խանդում է եւ նստացնում է տունը կամ մեկ այլ հարցեր են այստեղ։ Եվ իր հետ ամուսնանալուց տղա երեխա կունենաք։ Հնարավոր է նաև ինքը ունի տղա երեխա արդեն։ Բայց դե զինվորական է, խելացի է, միգուցե նաև պաշտոն ունի, մտավոր զարգացած կարողություններ ունի, մի խոսքով, հա, հիանալի մարդ է, ուղղակի կարող է շատ է սիրում այդպես դուրս ու ներս անել, եթե այնպես կանեք, որ խանդի տեսարաններ չեն լինի, ապա կարող եք նաև ինչու՞ չէ շփվել տվյալ անձնավորության հետ։
Ահա, այսքան առաջին տարբերակի համար։ Դե ամեն մեկը կնայի տեսնի նմանատիպ մարդ եկել է իր կյանք, թե ոչ, կամ գալիս է, թե ոչ։ Իսկ մենք գնայինք երկրորդ տարբերակը։ Գուցե պահեք ինչ-որ մեկին եւ այդպիսով հա այդ մարդու մասին ինչ-որ տեղեկատվություններ իմանաք։ Սեղանից դիրքը լավ չի, հա, շարժվում է կոթսը։ Ահա, տեսնենք ով է գալու երկրորդ տարբերակի կյանք։ Այսը լավը չէ։ Արդեն իսկ երևում է։ Դե ես կասեմ արդեն ձեր որոշումն է թողել իրեն ձեր կյանք, թե ոչ, նայեք ինչքան կարելի ասել վատ բաներ կա ընկավ։ Նայեք։ Ինչ-որ մի լավ բան չկա, որ կարճ եմ դրանից։ Ուրեմն այստեղ բռնակալ է բավականին, հա, բռնակալ է, դե ոնց որ ծառա կլինեք այդ հարաբերություններում։ Երեխաներ չի սիրում, բացարձակ, ամենայն դեպս այս պահին բացարձակ չի ուզում, սրտեր է գերում, բոլոր աղջիկների սրտերն է գերում, սրտակեր է, պլյուս ունի եւս մեկը, հայտ որ այստեղ մրցակից է, հա, հանդիսանում ձեզ համար նա նաև շրջում է աշխարհով մեկ, սիրում է շրջել, տարբեր երկրներ ման գալ, շատ է սիրում ճանապարհորդել, բայց նաև դերասան է, կամ դերասան է իրականում, կամ դերասան է կյանքում։ Նա նաև կարող է ուղղակի այն չէ ինչ ցույց է տալիս, հա, երկերեսանիություն է անում, ոնց որ ցույց չտալիս են ինչ որ կա, այնպես որ ձեզանից է կախված, այստեղ կարող է ամեն մեկին իր գրավելու ձևն ունի եւ գրավում է։ Տեսեք, ոչ մի քարտը, այստեղ պարզ երևում է ինչ որ մեկը, ով որ սիրում է ճանապարհորդել, բռնակալ է, դու մնա այստեղ, դու ոչինչ բան մի արա, ես կգնամ, այստեղ սրտակեր, երեխաներ պետք չեն, ինձ ավելորդ են դեռ հիմա երեխաներ, նաեւ այնտեղ արդեն իսկ մեկը ունի իր կողքը եւ կարող եք անընդհատ բախվել ինչ-որ մեկի հետ, ինչ-որ մեկի զանգի, ինչ-որ մեկի նամակագրական կապը եւ սա նույնպես ասում է, որ մարդը վերաբերվում է այդ իր ծանոթին, իր զույգին որպես բռնակալ, որպես իր սեփականություն։ Նա կարող է ձեզ քննադատել, սա այսպես է, վայ մս այդ կախված է, վայ սա եւ այլն եւ այլն։ Այնպես որ դուք եք որոշողը, այստեղ կարող է իրոք գեղեցիկ տղամարդ է կամ գեղեցիկ կին է, ով որ մի քիչ իրան ուրիշ ձևա դրսևորում, ուրիշ ձևա պահում իրեն։ Ներ ոնց որ ազատ է, դեռ երեխաներ չի ուզում, գնում է ճամփորդելու, ասենք գերում է բոլորին եւ այլն եւ այլն։ Այնպես որ այստեղ իրոք դուք պետք է որոշեք։ Ես հաստատ նման մարդու հետ չի շփվի։ Նման մարդիկ բարձ երևում են իրենց մի տեսակ այդպես վարվելակերպով, այդպես իբր թե դու լավն ես, ես ինչ, դիմացինը սիրահարվում է, հետո հոп հետ են քաշվում կամ սկսում են արդեն վիրավորել, կամ եկե տեսում ես այնտեղից եւս զանգ եկավ, այնտեղից նամակ եւ այլն։ Երկու տարբերակ էր, մեկը առաջին տարբերակը համեմատած ավելի լավ էր, քան երկրորդը արդեն դուք եք որոշողը երկրորդի համար։ Այսքանը սիրելիներ, թող որ ձեր կյանքում գա այնպիսի մեկը, ում որ դուք իրոք այդպիսի մարդ եք ուզում, որ մտնի ձեր կյանք։
Միգուցե հենց նմանատիպ մեկը մտել ա ձեր կյանք, ով որ զգում եք, որ սրտակեր են տղամարդկանցից կամ աղջիկներից, ով որ սիրում է, որ անընդհատ իրեն նայեն, շողոքորթեն, այդպես, հա։ Իրենցից պետք է ուղղակի ինձ թվում է փախնել, իրենք միշտ ժամանակավոր են, իրենք երկար չեն, իրենք ընտանիք կազմելու համար չեն, ըստ ինձ, հա, մնացածը արդեն դուք եք որոշում, ես ոչ ոքի չեմ կարող ասել, այսքան է սիրելիներս, լավ եղեք, արժանի եղեք, ամենալավագույնին։